Կյանքս իս երկու դաս է տվել։ Առաջինը չեմ հիշում, իսկ երկրորդը ամեն ինչ պետք է գրի առնել։ Եթերում եփոխտափողներն են, հիշեցնեմ խաղի կանոնները։ Կանոնները հետևյալն են։ Այս խաղին կարող են մասնակցել 18 տարեկանից բարձր ցանկացած անձինք։ Պայքարում են երկու թիմ երկուական մասնակցով։ Յուրաքանչյուր թիմ ընտրում է իր կապիտանին, որը պետք է պատրաստի ուտեստը։ Երկու կապիտանները առանց օգնականների ներկայության դիտում են այն տեսանյութը, որտեղ հայտնի շեֆ խոհարարը պատրաստում է մրցութային ուտեստը։ Այնուհետև օգնականները բերում են ուտեստի բաղադրիչները, ընդամենը 1 րոպեում։ Երկու թիմերին տրվում է նույն ժամանակը։ Կապիտանները պարտավոր են հիշել ուտեստի անհրաժեշտ բաղադրիչները, չափաբաժինը և պատրաստման ձևը։ Եթե օգնականը չի հասցրել բերել բոլոր բաղադրիչները, ապա թիմը կարող է ստանալ դրանք՝ ճիշտ պատասխանելով հաղորդավարի հարցերին։ Յուրաքանչյուր թիմ պետք է ուտեստը մատուցի երկու ափսեյով՝ խոհարարի և հակառակորդ թիմի համար։ Վերջում սկսվում է համտեսման փուլը։ Շեֆ խոհարարը որոշում է հաղթող ուտեստը։ Հաղթող թիմը ստանում է գլխավոր մրցանակը՝ 25,000 դրամ արժողությամբ տվեր կարդ Unipek Group ընկերության կողմից։ Մեր տաղավարում են գեղեցկույները, բարև ձեզ գեղեցկույներ։ Բարև ձեզ։ Ինչպես է գեղեցկույներ։ Հիանալի։ Հիանալի։ Ընդրում ներկայացեք։ Ես Անուշն եմ, Լուսինկա ուսումնական կենտրոնում դասավանդում եմ վարսահարդարման բաժինը Վարդենիսի մասնաճյուղում։ Օ, Անուշը եկել է Վարդենիսից, իմացաք։ Դուք ինչ կասեք։ Ես Թամարյան եմ, նորից Վարդենիսից, Լուսինկա ուսումնական կենտրոնի դիմահարդարը։ Նորից Վարդենիսից։ Այո։ Վարդենիսի թիմն դեմ Երևանի։ Երևանի։ Համ գլխամասը մասնաճյուղի։ Համ գլխամասը մասնաճյուղի։ Так, դու գլխամասն ես։ Այո։ Ես Արմինեն եմ, ներկայացնում եմ Լուսինկա ուսումնական կենտրոնը, կենտրոնի դիզայներն եմ։ Ես Անին եմ, Լուսինկա ուսումնական կենտրոնի ադմինիստրատորը։ Ում են դասավանդում Լուսինկայում։ Ես դասավանդում եմ սեղանի ձևավորում ֆուրշետ եւ հրուշակագործություն։ Ում երեխաներ են մեծացած։ Դա քայքումը տարբեր է, 13-ից միջև։ Այո։ 13-ից միջև 100 տարեկան անձիկ, ովքեր հետաքրքրված են տարբեր մասնագիտություններով։ Աղջիկներն են ավելի շատ հետաքրքրված, թե տղամարդիկ։ Հավասար կարելի ասել։ Հավասար։ Այո։ Վարդենիսում կան տղամարդիկ, որոնք գալիս են եւ օրինակ սովորում են վարսահարդարում։ Դիմահարդարում չէ։ Կոնկրետ այդ բաժինը ոչ, բայց ունենք մյուս բաժինները, որ ունենք վարսահարդարում, ավելի վարսահարդարում, խոհարարություն։ Իս դիմահարդարությունը այդքան դեռ ոչ։ Պատճառն է, որ աշխարհի ամենաուժեղ դիմահարդարները տղամարդիկ են, չէ՞։ Այո, կարելի է ինչ-որ խոհարարներն են։ Ամեն անգամ, բայց գեղեցկունները գալիս են այստեղ եւ ապացուցում են, որ ոչ միայն տղամարդիկ են ուժեղ խոհարարներ, այլ նաեւ իրենք։ Ո՞վ է կարմիր թիմի գլխավոր հրամանատարը։ Անին։ Անին։ Ո՞վ է կապույտ թիմի գլխավոր հրամանատարը։ Թամարան։ Ես։ Так, բարի Գլխավոր հրամանատարների հետ գնում ենք դիտելու, թե ինչ է այսօրվա համար պատրաստ է, ինչ խոհանոցային անակնկալը պատրաստ է։ Պարոն Արմին, դուք մնացեք, որովհետև պարոն Արմին կհայտնվի ձեր էկրաններին, շտով կհանդիպենք նաև իրար հետ, մենք եւ դուք։ Գնացինք։ Անխնդրում եմ, լավ գնաց, ուշադիր կլինես, որ բոլոր մթերքները հիշես, լավ։ Կփորձեմ։ Բարև բոլորին, ինչպես եք։ Ես շատ լավ եմ եւ այսօր պատրաստելու ենք տապակած քյուֆտա կամ տապակա քյուֆտա բանջարեղենով, տոմատի կամ բամիդորի խառնուրդով, համերով, այտենց։ Թեթև, շատ համով, շատ արագ պատրաստվող քյուֆտա։ Ուղղակի ամենաբարդ մասը իրա լինելու է քյուֆտայի ծեծելու մասը, այսինքն խառնել, ենք ասում ենք ծեծը։ Ունենք քյուֆտա, ալուր, աղ, մի քիչ ջուր, ձու տապակելու համար արևածաղիկի ձետ, համեմուկներ, աղ, սև բիբար, կարմիր բիբար, տոմատի մածուկ եւ բանջարեղեններ։ Բանջարեղեններ կարող են լինել բուլղարական բիբար, պամիդոր, սմբուկ, դդմիկ եւ սուխ։ Պատրաստում ենք սկզբում քյուֆտը։ Սա sense։ Ինչ խառնենք իրան։ Ավելացնում ենք ալյուր եւ ձու։ Մի քիչ խառնում ենք։ Խառնում եմ ես իրան, որ խառնվի մեր բաղադրիչները։ Դրանից հետո ավելացնում ենք, համարում ենք։ Չէ, սեպի բար։ Նորից խառնում ենք։ Վերցնում ենք սոխը։ Եվ ավելացնում ենք սոխը։
Եվ ծեծում ենք քյուֆտան, հիմա ես կփորձեմ մի քիչ, չեմ արել մինչև հիմա ձեռնոցով, բայց չգիտեմ, կստացվի թե չկիմանանք, ինչ-որ բարձա ձեռնոցով, այսպես պետք է իրան այնքան պետք է խառնեք, որ զգեք քյուֆտան մի քիչ քաշվում է, այսինքն այդ կպչոնություն է գտնում իրա մեջ, որտեվ ինքը որ պահվում է սառնարանում, թողնում է իրա այդ ծեծած մասը։ Օքեյ, մեր քյուֆտայի վիճակը արդեն ինքը մեկ մաս է դարը։ Կտրատում ենք բանջարեղենները, կարող ենք իրան նաև երկար-երկար թողնել, ըստ մեկ դդմիկը, կարող ենք կտրատել լուսնյակաձև և նույն ձև սմբուկը։ Սմբուկը սենց մի քիչ այս ձև շարում ենք իրան տախտակի վրեն և նախքան տապակել մի քիչ ավանգանում։ Եվ արդեն պատրաստում ենք սոխի համար։ Վերջում կտրատում ենք բամիդորը։ Բամիդորն էլ կտրատում ենք և արդեն բաղադրիչները մեր պատրաստ են։ Տապակը մի թեթև խորն ենք վերցնում, ոչ շատ տենց ուղիղ տապակ, ուղղակի մի քիչ բորդ ունենա, որ կարողանանք հետո բանջարեղենները խառնել իրա մեջ։ Սկսել ենք տապակել առաջի հերթում քյուֆտան։ Փոքր կատլետների պես կարող ենք իրան տապակել կամ մի հատ ամբողջական մեծ։ Ես պատկերացնում եմ փոքր ստեղ մեր բանջարեղենների հետ շատ ավել սիրուն կերևա։ Ավելացնում ենք ձեթ։ Թրջել մի քիչ կթալները, որ ավել հեշտ վերցնենք։ Քյուֆտան այսպես։ Ուշադիր եք լինում, որ չենք ուզում ամբողջ քյուֆտեն, այսինքն ամբողջովի եփվի այս պրոսեսի մեջ։ Ուղղակի իրան տապակում ենք, որ մի քիչ կորկա բռնի, դրանից հետո արդեն երբ որ բանջարեղենները տապակենք, գործենք բանջարեղենների հետ եփել իրան։ Երկու րոպե սպասում ենք և հանում ենք տապակից և ավելացնում ենք բանջարեղենները։ Բավականի սիրուն գույն աստացել մեր քյուֆտաները, բավականի սիրուն։ Մենք ամբողջովի մի գույն ունենանք։ Մի քանի վարկյան կսպասենք, կտեղափոխենք ափսեի մեջ, մի քիչ ձեթը թեթևացնենք և կտապակենք մեր բանջարեղենները։ Ուրեմն ձեթը բավականի թեթևացրել ենք և սկսում ենք արդեն տապակել բանջարեղենները։ Եվ արդեն տապակում ենք բանջարեղենները։ Սովորաբար սկսենք սոխից։ Շատ արագ ենք անել այս պրոսեսը, որտեղ մեր տապակը բավականի տաք է և չենք ուզում վառել մեր բանջարեղենները։ Մենք մի քիչ, շատ քիչ ձեթ ավելացնենք։ Ավելացնենք մնացած բանջարեղենները։ Ավելացնում ենք սմբուկները և ավելացնում ենք կտրատած բամիդորները։ Թողնում ենք մոտ երկու րոպե իրար հետ եփեն, խառնելով, որ հավասարաչափ եփեն, և ավելացնում ենք տոմատի մածուկը։ Տեսեք, շատ քիչ ձեթ եմ օգտվել, ես ընդհանրապես աշխատում եմ շատ ձեթի քանակը միշտ իմ ուտեստների մեջ բավականի moderate կամ regulate եղածա, որ մի քիչ ասած ավել առողջ ապրելակերպ ունենանք, առողջ պատրաստենք սնունդը։ Ես աստիճանում ավելացնում ենք մի քիչ ջուր, որ ավագացնենք մեր բանջարեղենների եփելու պրոցեսը։ Համեմում ենք նորից,
սեպիտար։ Բարվում ենք և արդեն ավելաստում ենք սրանց։ Այստեղ թողնում ենք մեջտեղը և ծածկում։ Մոտ 4 կամ 5 րոպեից արդեն մեր ուտեստը պատրաստը և կարող ենք իրան մատուցենք։ Դե ինչ, արդեն մեր քյուֆտեն պատրաստա, տապակած քյուֆտեն բանջարեղենով, սկսում ենք ձևավորել։ Պատկերացնում եմ մի քիչ խառը կանաչի սկսում։ Սենց տեղավորենք ստեղ քյուֆտաները։ Վերցնում ենք մի քիչ բանջարեղենից և լցնում կողքը։ Մեր տապակած քյուֆտեն բանջարեղենով պատրաստա, բավականի արագ և համով ուտեստ։ Ձեզ բարի ախորժակ։ Շնորհակալություն պարոն Արմին, այսօր փաստորեն պատրաստում ենք տապակած քյուֆտա բանջարեղենով։ Քյուֆտո, ուզում եմ ոչ քյուֆտա։ Բանջարեղեններով տապակած։ Փորձեմ, ոչ սիրում եմ քյուֆտա, ոչ պատրաստելն եմ սիրում։ Պետք է պատրաստենք։ Ըստ էության, լավ չեք պատրաստել քյուֆտա կամ ձեզ լավ չեն պատրաստել, որտեղ վատ քյուֆտա չի լինում։ Լինում են օրինակ վատ բարեկամներ, վատ հարևաններ, բայց վատ քյուֆտա չի լինում։ Սա է Տովան ասում։ Քյուֆտան միշտ լինում է լավը։ Так, մեկ րոպե ժամանակ ունեք, որ բերեք այն ամենը, ինչ պետք է ուտեստը պատրաստելու համար։ Լսում եք ուշադիր ձեր հրամանատարներին, օգնականները և գնում են և բերում են։ Խոսքը միայն ուտելու ապրանքների մասին է, բաղադրիչների մասին է, պետք չի մտածել պատարակաղների մասին, դարակների մասին և այլն և այլն։ Ան արագ կշարժվես, լսիչ խառնվես ամենասկզբից, կբերես այն ինչ որ կասեմ առաջնայինը, սպասքի ձեռք չտաս, միայն ուտեսները կբերես, լավ։ 3-4, գես, գնացինք։ Պողպեղները, սմբուկ, դդմիկ, տոմատը, տոմատը, ձու, քյուֆտան, լոլիկ, սոխի, դավայ, արագ, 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 կանաչի, խառը կանաչի, կանաչի, խառը, խառը, դդմիկ, սմբուկ, խառը ես է կանաչի, դդմիկ, սմբուկ, լոլիկ, խառը կանաչի, լոլիկ, ալյուր, ալյուր, զգուշ, դդմիկը վերցրել է, ջուր չէ իրուզել, Ալյուր, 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 ախ, ախ, սեզև և կարմիր, պողպեղները, կարմիրներ, կարմիրը ձերքիս է, կարմիր, պեղ, գնա, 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 էլինչ, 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 ախը վերցել ես, սարներան, երկու ձու, սող, սող, սող պեր, թա բերել է, տոմատ, 13 վարկյան, լոլիկը մի հատ էլ բեր, անուշ, լոլիկ, լոլիկ բեր։ 9, 8, 7, 6, 5, 4, 3, 2, 1, լոլիկ էի ուզում բերել։ Ինչ? Եվս մեկ լոլիկ։ Եվս մեկ լոլիկ։ Այս մեկը բավարար չի ձեզ։ Ձևավորման համար կարծում եմ պետք կլիներ։ Բայց ոչինչ։ Դե դիզայներական հմտություններս գոնեի ցույց կդնեի։ Մեկ րոպեն շատ արագ ավարտվեց, ընդամենը 60 վարկյանում և տեսնենք և լսենք, թե ինչ է պետք, տեսնենք, թե ինչ եք բերե և լսենք, թե ինչ է պետք ուտեստը պատրաստելու համար։ Ես հիմա կթվարկեմ այն ամենը, ինչ պետք է ուտեստը պատրաստելու համար, դուք փորձում եք համեմատել այն ամենը հետ, ինչ որ բերել եք կամ չեք բերել։ Եվ այսպիսով, տապակած քյուֆտա բանջարեղենով պատրաստելու համար մեզ հարկավոր է բայեզետ քյուֆտա, սող, ալյուր, հավգիթ, բուլղարական պղպեղներ, սմբուկ, դդմիկ, լոլիկ, տոմատի մացուկ, աղ, ձետ, յուղ, աղացած պղպեղներ։ Ամեն ինչ բերել եք։ Այո, միայն մեկ փոքրիկ բան եմ մոռացել, չերի լոլիկ ձևավորման համար։ Դա արդեն թիթիզություն է, դա արդեն թիթիզություն է, բայց եթե շատ խնդրենք Մաքսիմ Միլկը կբերի ձևավորման համար չերի տեսակի լոլիկ։ Մենք պղպեղն ենք մոռացել, միայն։ Սև պղպեղը, այյայայայայ։ Լավ, ոչինչ, Մաքսիմին ինք խնդրենք, նա կբերի ձեզ շատ արագ սև պղպեղը, երբ որ դա ձեզ պետք կգա։ 19 րոպե և 30 վարկյան ժամանակ ունեն մեր մասնակիցները, որ պատրաստեն այդ հիանալի չքնախ համեղ ուտեստը, որը փորձելուց հետո պարոն Արմին կհասկանա, որ նա արդեն կարող է գնալ և հանգիստ վայելել իր կյանքը, իրեն կուտացնեն ուրիշ մարդիկ։ Դե հաջողություն, հավիտ առաջ մի մի հաղթենք, կհիշենք ուսով ենք ամեն ինչ։ Այո։ Սկսեցինք։ Անի, ոնց ենք պատրաստում, սկսիր ինչ է մեզ պետք։
Ինչպիսի թասիկ։ Ինչ է կատարվում։ Որը վերցնեմ երևի սա։ Ահա։ Միջև մեր մասնակիցները թոբեում բոհի մեջ ինչ որ բաներ են բերում, ես ուզում եմ բոլորդ ներկայացնեմ, թե ինչ հրաշք քյուֆտայից ենք մենք պատրաստել մեր այսօրվա ուտեստը։ Տեսեք, Բայազետ ուրեմն քյուֆտան է սա, ամենահայկական, ամենաավանդական, ամենահամեղ, ամենաբնական, մեր տեղական մսից է պատրաստված, եւ Բայազետը դա ոչ միայն քյուֆտան է, ասեմ, որ իմանաք, այլ մսամթերքներ, որոնք որ պատրաստված են շատ կարևոր է տեղական, բնական, իսկական մսից։ Տարաները փոխվել են, ուշադրություն դարձրեք, որ տարաները ժամանակին սև գույն են, իսկ հիմա կապույտ գույն են եւ ավելի ամուր։ Բայց դե տարաները փոխվել են, բայց որակը իհարկե մնացել է նույնը։ Բայազետ, ամանորյա եւ ամենորյա հիանալի ուտեստ։ Ան իրականում քյուրթա առաջին անգամ պիտի պատրաստեմ, ու խոհանոցում այնքան էլ հաճախ չեմ լինում, հիմա տեսնենք ինչպես կստացվի։ Ես չեմ պատրաստել ու ես էլ խոհանոցում։ Երկուսս էլ փաստորեն ոչ պրոֆեսիոնալ ենք այսօր լինելու։ Այո։ Ծեցելու համար ես ձեզ կարաչարկեմ այս հիանալի ձեռնոցները մեր։ Բայց սրան մեջ ավելի լավ չէր կոտսում բերեի։ Չէ, դա մեջ արա։ Կարաս ուրիշ չանես կեսն արա, երևի։ Ոճային են։ Unipack ձեռնոցները։ Չգնել ես, կարմին պիվոր։ Կծրեմ։ Ահա, արմին։ Դեպտի բացատրեք ինչ անում ձեռնոցներով։ Սմարթ չի գիտի։ Սմարթը առաջին անգամ քյուֆտա է պատրաստում, բայց վածել է լինում։ Ձերքով, կլինի գթալով։ Կարաս հակնել ձերքով, անես, հակի։ Unipack-ի ձեռնոցները օգտագործում են, մաչելի են եւ առհասարակ ոչ միայն սնունդ պատրաստելու ընթացքում կարելի է այս ձեռնոցները օգտագործել, վարսահարդարման ժամանակ, դիմակահարդարության ժամանակ, մատնահարդարության ժամանակ, այսինքն այս ձեռնոցները միշտ կարող եք օգտագործել կենցաղում, բայց եթե ուզում եք գնալ ձնագնդի խաղալ, այս ձեռնոցները մի գնացեք, կսառնեն ձեր ձեռքերը։ Բացի ձեռնոցներից Unipack Group-ը ներկայացնում է 800-ից ավելի ապրանքանիշ, 800-ից ավելի, պատկերացնու՞մ եք, եւ նաեւ Novitex-ի էքսկլյուզիվ մատակարարն է մեր երկրում Unipack-ը։ Novitex-ը ներկայացնում է սպասք լվանալու մեքենաների գելեր, հեղուկ կոճարներ, հագուստի լվացող գելեր, ունիվերսալ մակրող միջոցներ ապակիների, լամինատի, կերամոգրանիտի համար։ Բոլոր ակցիաների մասին Unipack-ի կարող եք ծանոթանալ նրանց Facebook-յան էջում։ Եվ մեր գլխավոր մրցանակը տրամադրում է հենց Unipack-ը։ Տակ, այդ ձեռնոցը հակել եք ու ձեռը պետք է ծեփեք։ Ձեռքով։ Այո, բա դրա համար եք ձեռնոցը հակել։ Մի վախեք, չի կծում ձեզ։ Դա արդեն ձեռքով լավ։ Լավ, լավ, լավ։ Ոն պատկերացնում ես քյուֆթա ու Երևանյան քյուֆթա, վախենի մասնաճյուղը հաստատ կհաղթի կարծում եմ։ Ու մեր պատրաստը։ Մեր պատրաստը անփորձ Երևանյան քյուֆթան։ Մաքսիմումի քին խնդրեք սև պղպեղ բերեք։ Ահա, մաքսիմումի խնդրում եմ սև պղպեղ, այստեղ կապույտ իմին սև պղպեղը պետք։ Միակ տեղական խտացրած մթերքը, իմ սիրելի քաղցր եւ համեղ բուժիչ անգամ գործընկերը, սև աղացած պղպեղը պետք։ Բնական, համեղ, մատչելի, փաթեթավորումը հարմարավետ, ունի նորույթ, կակաոյով խտացրած մթերք։ Ահա, բերեց, շնորհակալություն, օգտական ըմպելիք ողջ ընտանիքի համար։ Maximilk-ի մասին նորությունները կարող եք իմանալ նրա Facebook-յան էջում։ Քյուֆթայի հետ ինչ պետք է անենք։ Լսի, քյուֆտան պետք է ալյուրով ու ձվով լավ խառնել։ Սող չկա քյուֆթայի մեջ։ Ճիշտ ասած չլցրեց, բայց ես գիտեմ, որ կա սոխ, չէ՞։ Սոխ լինում է, հա։ Սոխ պատահի։ Դա մենք կլցնենք սոխ։ Տեսեք ինչ արեստավարժունին են, վարդենիսի բնակիչը։ Նայեք ոնց է ծեցում, հլ նայեք ինչ շուկտա է ստացիած։ Իս ձեր մոտ։ Ոչ այդ լավ ծեցված, Երևանյան։ Այո, մեղմ ծեցված։ Так, ես ասեմ, որ Բայազետը նայ ունի քյուֆտա, որը պետք չի ծեցել։ Հիմա գթալով եմ դնելու։ Իրան պետք է գթալներով երկու, բայց հիմա պետք է։ Հիմա գթալի։ Եվ անգամ պետք չի հանել այս վրայի։ Շատ քիչ ամես։ Վրայի ժողովման համար մի քանի գթ։ Այս թղթիկը մենակ պետք է հանենք եւ դնում ենք ջրի մեջ եւ երացնում ենք նրան 40-45 րոպե։ Հետո հանում եք, մի քիչ սառում է եւ վերջ, արդեն կարող եք օգտագործել։ Լոլիկները ձևավորման տապակելու, այո։ Так, ինչ է կատարվում։ Ձեզ էլ եմ խորհուրդ տալիս, միանգամից զուգահեռաբար երկու կաց այդ։ Երկու կարողացեք բերեք։ Բանջարեղենը եւ արդեն դուք էլ սող չեք ավելացրել ձեր։ Ոյ, սող պիտի լիներ քյուֆթայի մեջ։
Բարև! Բարև! Հրամանատար, չեք ասել։ Ստացիք երած աղջիկ։ Ես աստիկը տրոտի։ Չի լսում ձեզ, հա, սող պետք է լինի։ Այո, շատ մանր, մանր ենք սողը կտրատում։ Որ չգծենք, շատ պետք լինի համա։ Այո, քյուֆտան սիրում է սող։ Այլ ինչ է սիրում քյուֆտան։ Տոմատ։ Անդրադառնանք մեր սիրելի բլագո ձեթին, որը որ արդեն տեսնում եմ օգտագործել են։ Ամենաշատ վաճառվող ձեթն է մեր երկրում։ Անհոտ է, բայց պարունակում է վիտամիններ A և F։ Բոլոր տեսները շատ համեղ են ստացում, թե տաք, թե սառը, եւ լինում է 3 տեսակի բլագո ձեթը՝ արևածաղկի, եգիպտացորինի եւ իհարկե միքս տեսակի զիտապտղի եւ արևածաղկի խառնորդ։ Բլագո արևից մասնիկ ձեր եւ մեր խոհանոցներում։ Տաք, սիրելի գեղեցկուիներ, արդեն 7 րոպե անցել է։ Ում ենք ոչինչ չենք արել։ Ոչ մի բան դեռ չեք դրել, որ մի բան գոնե տապակվի, բուրմունք զգանք, հասկանանք, որ խոհանոցում ենք, ոչ թե մենակ ծեցում եւ կտրատում ենք։ Այ որ քյուֆթա չլիներ, միգուցե ավելի արագ լիներ։ Ինչ լիներ օրինակ։ Սուշի կարող եք պատրաստել։ Այո, իհարկե։ Օ, տեսնում եք։ Հայուհիները սիրում են սուշի պատրաստել։ Մեր ավանդական պապական քյուֆտան թողած։ Այսպես կթողնենք։ Քյուֆտան ջերեղենային ռագու։ Հերիքես։ Հերիքես, այո, հերիքես։ Արդեն կարող է ալյուր պետք է տապակելու համար։ Ո՞ւմ եք հարցնում։ Չէ, երկու գթալով։ Երկու գթալով։ Երկրորդ գթալ։ Փոքր փոքր։ Այսքանը լավ։ Սիրուն մի քիչ օրո։ Այսքան։ Ամբա։ Ախր պետք է բացատրեք ինչպես անի։ Բալիկը չի գիտի։ Բարակ, ինչպես։ Բալիկը երբեք չի պատրաստել։ Սա ձեր առաջին տապակած քյուֆտան։ Այո։ Պետք է ոչ մի այդ այդպես չէ։ Մի գդալի վրա սիրուն կլը։ Մի գդալի վրա սիրուն այդպես։ Մեջ է։ Ահա, օ։ Արդեն մոտավ, օ, այդ մոտավորապես, այո, այո։ Ահա։ Так, այստեղ ինչի՞ լաճ։ Բայց չէ, չենք կարող։ Կամ արջուկ սարքեն։ Կպել է իրար։ Լավ, ոչինչ։ Բարակ թե հաստ։ Լավ։ Այստեղ կարող եք մի քիչ Էլնոր ավելացնել, որ ձեթը չճճտա եւ չթռնի ձեր վրա։ Ես կարող եմ։ Այո, իհարկե կարող եք։ Մեր շատ սիրելի սպառողներին քաչ հայտնի Էլնորն է սա, եթե ինչ-որ մեկը մոռացել է, պատրաստված է բացառապես բացօրակ հումքից եւ նորագույն տեխնոլոգիաներով։ Ունի հալածյուղին բնորոշ գույն, երանգ դեղին հաճելի համ եւ հոտ։ Տարաները հարմարավետ են, լինում են 4 տեսակի, հերմետիկ փակում են 400 գրամանոց, 2 կիլոգրամանոց, 800 գրամանոց եւ 10 կիլոգրամանոց Էլնոր ամեն օր։ Հա, ստեղ սխալես։ Կտրատի ընդհանուր անենք։ Բոլորը։ Սոխը։ Սոխն էլ է տապակնելու։ Ախր, սխալ եք արել։ Այս ղեկավար մարդուն չեք դրա օգտակար։ Ինքը սիրում է ղեկավարել, հասկանում եք։ Իր մեջը, իր ներսում ապրում է փոքրիկ ծրորապ, որ ամեն ինչ գիտի, ինչպես անել, բայց չգիտի ոնց։ Որը որից հետո։ Նա գիտի որպե իմոցա։ Ինչ անել, բայց չգիտի ոնց։ Ասանի սոխը ինչպես կտրատեմ տապակեմ։ Ինչպես պետք է տապակեիք սոխը։ Այսպես։ Հետո բանջարեղենները, հետո սմբուկը, հետո վերջում։ Սիրում աշատ արա։ Սմբուկը վերջում սմբուկ։ Տեխնիկը վերջում։ Սմբուկը վերջում։ Լիսի կարող է, բայց հակառակը լիներ։ Չէ, ես կապիտանը լինեի, թե չեմ հրահանգավորել եմ, հիմա լսում եմ հրահանգներ։ Կարծես թե չի ստացվում։ Պետք է սովորես։ Եղեցիկ տեսք ունենա։ Ահա։ Դուք Օհ։ Օհ։ Այստեղ Այստեղ արջուկ ունենք մենք։ Արջուկ։ Կարևոր է նապաստակ է, կարծես թե։ Նո կամ ինչպես կցանկանա։ Երկար ականջներով արջուկ, այո։ Այո, ոչ ոչ են արել։ Լավ։ Գայլե։ Ուզում հասկանեմ, չի 3, գոնե 4 կամ 2։ 4-ը հիմա գտնի։ 4, դու եկան չի, արդեն չէ, պետք չի։ Պետք չի, շատ լավ։ Հիմա կտրատում եմ ինչը։ Պղպեղը։ Նայ, դտմիկը, հարցը տալիս է։ Ինքը պատասխանում է հարցին։ Դտմիկը, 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 կիսալուսնա ձև։ Կիսալուսին։ Կիսալուսին դտմիկը։ Սիրում եք դտմիկին։ Շատ։ Սիրում եք։ Առողջարար է, ասում եմ։ Այո։ Իստու անիմաստ է դտմիկը առհասարակ, բայց ոչինչ, եթե մանկուց։ Ինչ։ Սմբուկը, սմբուկը։ Սա ինչի համար է։ Հլը մտածեք։ Սմբուկը, սմբուկը, դեսպոսի այնտեղ տեղ չկանի։ Կարող եք այսպես խառնել։ Այսպես այսպես։ Չենք հասցնում, քանի րոպե ունենք։ Դեռ ունենք բավականի ժամանակ։ 8 րոպե եւ 51 վայրկյան է մնացած։ Արմինս 10 րոպե։ Ինչ անեմ, ասեմ։ Սմբուկը, սմբուկը կտրատեմ, այնտեղ բավականի։ Շատ է, շատ է, Էրիկա։ Պղպեղն է բուլղարական։ Մեզ դեղին պղպեղ ճշնոցած։ Ոչինչ, դա կարմիր լինի, անպայման չի դեղին պղպեղ։ Հիմա լսնեմ թե վերջում։ Ինչը վերջում։ Սմբուկը արդեն պետքա։
Պետք է ընդհանուր խառնեմ, մի վախեք, այո, այդպես, այդպես, կարող եք սենց էլ լինի ամեն։ Այդպես ապեն հետ չեմ բերի իրենց։ Ոչինչ, գեղեցիկ կարդը։ Շատ գեղեցիկ է տապակվել ձեր լոլիկը, տեսեք, հրաշ տապակված լոլիկներ։ Աղ չեն Աղը սմբուկին առհասարակ պետք է անել միջև տապակել է, որ դառնությունը մեջից դուրս գա։ Պարոն Արմինը այդպես ասում։ Այ, աղը, տեսեք ինչ աղ ունենք, հետաքրքիր զիպականով է սա, նորույթ է, Մարանիկի կողմից, բացում ենք և չենք վախենում խոնավությունից։ Ինձ թվում է Մարանիկը մի բան գիտի, ես վերջերս խոնավության մասին շատ եմ մտածում, ըստ երևույթի Հայաստանը դառնալու է ծովից ծով։ Եվ խոնավությունը լինելու է մեր ազգի ամենամեծ պրոբլեմը։ Տակ, բացի աղից, որը կա զիպականով, գոյություն ունի կակաո զիպականով, սոդա զիպականով, եգիպտացորենի օսլա զիպականով, թե որն է լինելու զիպականով հաջորդը չգիտեմ, բայց գիտեմ, որ Մարանիկը ներկայացնում է կամ առաջարկում է նաև ձավարեղենի և համեմունքների լայն տեսականի, թե ավանդական, թե հազվագյուտ, ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մարանիկ։ Մեր համն ու հոտը, չենք մորանում, աղ, պղպեղ, այդ ամենը շատ կարևոր է, շատ, աղ արել եք? Այո, ես ամենակարևոր բաղադրիչն եմ ավելացրել։ Սերը, այո, ապրեք, բայց մի վարեք ընդունում, սերը պեջի վարեք։ Սմբուկը հարդեսնել մեջն է, մի քանիսը կան։ Միկանի ատել ավելացրուխ ես են։ Դեղ կա երկու սմբուկ, իս հայստեղ կան հազարավոր սմբուկներ։ Մենք երկու երեք է։ Ես կան երկու։ Ապուր ես պատրաստում։ Ջուրը շոտ ենք լծրել։ Չէ։ Ջ Հատեսեք ստեղ արդեք ինչ։ Հերիք է։ Հերիք է։ Բայց տոմատը չխառնեցիք, հա։ Խառնել եմ։ Ինչն է խառնել։ Մի անգամ գդալը մտցրել եք մեջը, հա, հասկացա։ Խառնեք, որ դառնա միազանգված։ Լավ, լավ։ Միազանգված ինչ որ բան։ Էլ չեմ կարող էլի ավելացնել։ Ինչ ուզում եք կարող եք ավելացնել։ Ինչ։ Քիչ ուշի։ Լավ, լավ։ Չտապակած սմբուկ եք ուզում ավելացնել, որ ինչ լիներ։ Մի քիչ գույնը փոխվեր։ Էլ ուր փոխեր, ավելացրեք սրան, խնդրում եմ ձեր… Սա պիտի ավելացնում։ Այո, ավելացնում եք և նա… Որ դարնա հյութեղ։ Համեղ, հյութեղ ու մնացած էղ։ Ինչքան էղ գիտեք, կարող է լինել, այո։ Այսօր տանը կարելի է պատրաստել այսպիսի։ Այո, զարմացրեք ձեր տանեցիներին։ Սրատակ կարող եք անջատել, եթե չեք անջատացել, կափարիչ է պետ բերել և կափարիչ։ Եվ արդեն մնում է աղոթել և պատրաստել ապսեները։ Արդես, կարծես թե ուրեմը… Հիմա պատրաստենք ապսեները, անիմ։ Չումի, պատրաստում ենք։ Մետ կանանչին, հա, վերջում կանանչիք ուզում ավելացնել։ Ինչպես գտակ լուսինկան, կամ լուսինկան ձեզ ինչպես գտա, վլը պատմեք այդ պատմությունը։ Լուսինկան ուսումնական կենտրոնը, նախ 14 տարի արդեն կա լուսինկա ուսումնական կենտրոնը… Աշխարում։ Այո, Երևանում։ Վարդենուսում արդեն 3 տարի։ 3 տարեկան է։ 3 տարեկան է։ Շուտով գնալու է մանկապարտեզ Մսուրից։ Տակ։ Մեր տնորենը ինքը ծագումով Վարդենիսից է և որոշել է, որ Վարդենիսում ունենա մասնաճյուղ։ Մենք էլ եղել ենք, ես և կոնկրետ Անուշը, եղել ենք լուսինկա ուսումնական կենտրոնի, կոնկրետ Վարդենիսի մասնաճյուղի առաջին ուսանողները։ Դուք ուսանողներ եք, որոնք որ հիմա դասավանդում ենք, լավագույն ուսանողներ որպես, մեզ ընտրել են որպես լավագույն ուսանողներ, դարձել ենք դասավանդողներ։ Ուսովորել ենք կորոնավիրուսի շրջանում, պատերազմի ընթացքում։ Այսինքն ամենադժվարի ժամանակներին կարողացել եք ինչ-որ օգտակար բաներ ձեր համար քաղել։ Հիմա ունեք արդեն աշակերտներ։ Ունենք աշակերտներ, դասավանդում ենք։ Արդեն 3 տարի ունենք աշակերտներ։ Ապրեք, ապրեք։ Անկան ձևավորումներ ունենք։ Կանեմ սիրում, որ հում դտմիկը դնում են ամանի մի, ինչ չի համար ադա։ Դե որ չերի լոլիկ, մաքսիմումիկին կարող էինք խնդրել։ Ինչի համար։ Հա, չերի լոլիկ։ Մաքսիմիլ, խնդրում եմ, եկեք չերի լոլիկ։ Այս մարդը մասնագետ է այդ, տեսեք ինչպես է կտրել դտմիկը։ Սա դտմիկ հրթիր է,
Ce vor mai cartent, iezercum unenc arăcim, hai căcan, ince. Ți iezerea gândeață. Ți iezerea gândeață de ce unenc, bai, ți iezerea mi bangi de nerefecte. Lucinca, ți iezerea gândeață ce am dat, sunt tați mei. Der voci. Der voci. Unenc arbaniac. Hai asat mec. Aha, maximil, când trebuie șerii lolic berec, calmi timin. Քանի որ նրանց յուղտան այրվել է, բայց ես կարող եք գդալով նշանակել վրան, շուտ տալ, ինչ ուզում եք կարող եք անել, այո։ Մենք ժամանակով, շնորհակալություն, Մաքսիմիկ, շնորհակալություն, բարի օգնականներ, շնորհակալություն։ Քիախր շատ խառը ստացվեց այդ բանջարեղենների հիմա որը երբ տապակեմ, մեկ ասում եք հերթականություն չունեի, բիբար։ Այդ ժամանակն է քան սուղ է, ո՞նց իրան։ Սկզբից ասում եք սամբուկա վերջում, հետո դդմիկը չեք կողնորոշվում։ Մենք թե դու։ Զգում եմ, որ Վարդենիսի թիմը մի քիչ նեղում է, որտեվ ուտեստի մեջ չկա կարտոֆիլ։ Դե ոչինչ, լավ։ Ոչինչ։ Չեք նեղում։ Չեք նեղում։ Բացարձակ։ Վարդենիսի քաղաքի մեջի ասֆալտը ինչպիսին է։ Ահա որ վիճակում ոչինչ չի փոխվում, չէ՞։ Չէ, փոխվում է։ Արդեն ունենք Արբանյակ, բայց Վարդենիսի ասֆալտը նորից Չէ, Վարդենիսի ասֆալտը արդեն վաղուց փոխված է, շատ նորմալ վիճակում է գտնվում։ Այո։ Նորմալ վիճակում ինչի համեմատ։ Չլինելու համեմատ, թե իսկապես այսպես հարթ։ Դա չէ, միայն գլխավոր ճանապարհն է ասֆալտապատված, իսկ նրբանցքները ոչ, ցավոք սրտի։ Եթե մտածեք դրա մասին, եւ սա իսկապես շատ մեծ խնդիր է եւ մեծ խնդրեմ։ Դա կարևոր համեր։ Ինչ կույտեր է բանջարեղեններից։ Խառը կույտեր են։ Խառը կույտեր, պարզ է։ Եվ ժամանակը քիչ է։ Այ, այ, իհարկե ժամանակը քիչ է, 50 վայրկյան է մնացել, ինձ թվում է պետք է արդեն։ Մենք ապաստակիական չէ, արդեն ուզում է թե փոխվել։ Դե դրեք, տեղադրեք։ Այստեղ։ Այստեղ։ Այո։ Բանջարեղենները կողքին, արագ սիրուն ձևավորում, դա արդեն արեստավարժորեն է, ամեն ինչ արվում 34 վայրկյան ժամանակ մնաց, նայեք շատ գեղեցիկ է, շատ։ Հաստատ աղա տեղը չի։ Բանջարեղենն է դրեք։ Ինչքան քիչ էի վերցրել բանջարեղենները։ Ֆո ժամանակը սուղ է, չգիտեմ ինչը տապակեմ, ինչից իջքան։ Սմբուկը հոշվեց, երկու ատեր։ Ընդամենը ցավոք։ Քանի վայրկյան անի ժամին Նաիրանի։ Արագացրու 7։ 7, 6։ Արագացրու 4, 3, 2, 1, վերջ, շարը խապանեց։ Վերջ։ Լսի, տեղադրեցինք, բայց այնքան էլ գեղեցիկ չձարքարեցինք ապսեն։ Կանաչի էլ չկտրատեցինք վրան։ Ինձ թվում է, որ առաջի անգամվա համար հիանալի քյուրթ է պատրաստ։ Կամ նապաստակի գլուխ։ Մեծ ու փոքր գլուխներ։ Դա ո՞րն եք տալու հակառակորդ թիմին։ Երևի թե սա։ Եվ դուք խնդրում եմ որոշեք։ Մենք սա շեֆ Հովարարին, սա շեֆ, դե ուրեմն բերեք սա։ Կապիտանն է բերում։ Կապիտան գնա։ Կապիտանը եւ ստեղ կապիտանն է բերում։ Ահա։ Ահա։ Բարի ախորժակ։ Սկզբից փորձում եք կարմիր թիմը, կարմիր թիմ դրեք ձեր առջև այնտեղ։ Կապույտ թիմը ուրախալի լսում է ինչի ասում կարմիր թիմը։ Ինչն է պակաս կամ ավել։ Ինձ համար տոմատի մածուկներ մի փոքր շատ։ Շատ։ Իրականում համեղ էր, ուղղակի տոմատի մածուկը ինձ համար մի փոքր շատ էր։ 1 լիտր տոմատ էր ուզում լցնել մեջը։ Տակ։ Մնացածը շատ համեղ էր։ Շատ համեղ էր։ Տակ։ Հիմա կապույտ թիմն է փորձում եւ դա իր արեստավարժ գնահատականը Երևանի գլխամասի մասին։ Գլխամասի մասին, բայց մի վախեցեք, ես վախենցի կողմից եմ։ Ամուսի հայացքը դժվար է կուլ տալիս։ Աղը քիչ է, ինչ ասեք։ Շատ լավն էր իմ համար։ Շատ լավն էր, հա, բայց ես թվում տոմատը իրացնել էր շատ։ Դե որ դու փորձել ես, հա, դրա համար վստահ ես, իսկ ես իր համար փորձել եմ։ Հա, մի քիչ ուղղակի իմ համար տոմատը շատ էր։ Բայց իրենց մեջ բանջարեղեն չկար։ Չկար, չէ, հա։ Միայն քովտան էր, բանջարեղեն չէի լցրել երևի, չգիտեմ։ Ամենակարևոր, մենք էլ ունենք մեր գլխամաս, էլի։ Գլխագլուխը, այսպես ասած, խոհարարական Պարոն Արբին է, շուտով նա կհայտնվի տաղավարում եւ կտա իր արեստավարժ գնահատականը։ Կարծում եմ կհաղթի Լուսինկան։ Լուսինկան։ Մենք բոլորով։ Պարոն Արբին այստեղ է, բարև ձեզ Պարոն Արբի, բարի ախորժակ, հիանալի Բայազետ Քյուֆթա, տապակած բանջարեղենով։ Շատ գեղեցիկ տեսք ունի, ախորժալի, ախորժալի եւ իսկապես որ բարի ախորժակ, առանց որևէ բանի քմծիծաղ, այո, օքեյ։ Օքեյ։
Ես դավա ստացվել։ Համով էր։ Համով էր։ Ամեն ինչ տեղն էր։ Այլի սկսվավ, այդ դժվար որոշումները։ Այնքան համովա, որ դժվար է որոշում։ Շատ նման են իրար, հմ։ Ահա։ Փորձենք իրար հետ։ Ինձ, ես համոզ, ա, ես է փորձեմ։ Հա, օքեյ, ինչու ոչ։ Միգուցե ամեն ինչում մեղավոր է Բայազետը։ Բայազետի քյուրտը։ Չէ, դուստը մեղավոր է, չես խառնե շատ իրանց էլի։ Որ չկանան սարկեն։ Դակ։ Համովա շատ։ Համո փափուկ։ Հմ։ Ներս մեկը փորձի։ Տես չի էլի, հեշտ չի իմ գործը։ Շատ նման են։ Եթե ես լինեի պարոն Արմին, ես արդեն կասեի որոշումը։ Չէ։ Հիմա պարոն Արմին որի որոշումը անի, տեսնենք իրար նմանա թե չի։ Եթե հիմա պարոն Արմին կասի, ես կհամեմատեմ։ Բայց կա շատ համով։ Դիլե, իրան կապշուն է, ինձ թվում է։ Հա, Բայազետից է։ Բայազետից է։ Ես էլ եմ զգում։ Այ եւ հանդիպեցին պարոն Արմին եւ Լուսինկայի գլխավոր մասնագետները։ Ինչ-որ խոհարարություն ձեզ մոտ դասավանդում են։ Անպայման։ Ահա։ Ուզում եմ ասել, եթե հանկարծ ձեզ դասախոս պետք կա, պարոն Արմին կարող է հրավիրել։ Պարոն Արմին, իսկ եթե դուք ուզում եք սովորել բացի խոհարարությունից, վարսահարդարում, մատնահարդարում, դիմահարդարում, դիզայն, ուտեստի, կարող եք գնալ Լուսինկա եւ աշակերտ դառնալ ժամանակավոր։ Փորձել է պարոն Արմին, ասեմ ավելին, ես էլ եմ փորձել։ Պարոն Արմին ինձ է խնդրել։ Բայց ես չեմ ասել, որը կուզեի հաղթել։ Խնդրեմ, պարոն Արմին։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Շատ համով է, անկեղծ։ Երկուսն էլ շատ լավ էիք պատրաստել, ոչ մի տենց չեմ կարող ասեմ, սրա մեջ շատ էր, սրա մեջ քիչ էր, կամ սենց լավ էր, նես վատ էր։ Երկուսն էլ շատ լավ է։ Մեկը մի քիչ սոսոտա, մեկը այս երկուսն էլ ունցունելի է, համ էսենցա լավ, համ սենց, այսինքն ուղղակի ընդ այդ ճաշակի ու համի մի քիչ տարբերություններ, եթե չէ շատ բան չեմ կարող ավելացնել, որովհետև իրոք երկուսն էլ համով։ Եթե ինձ այնց էլ երկուսն է կտայ։ Շնորհակալություն Բայազետին, իսկապես համով քյուֆտա տրամադրելու համար մեզ, եւ իսկապես շատ համեղ էր, գեղեցկուներ, ասեմ որ կարմիր թիմը առաջին անգամ էր քյուֆտա պատրաստում իր կյանքում։ Նաև ուտում։ Առաջին։ Դե էսի նոր սկսվեց։ Այո, ճանապարհը երկա։ Լավ, հանձնենք ձեզ ձեր նվերները, հետո տեսնենք թե ինչ է լինելու։ Առաջին դա կանի մաքսիմումն է, խնդրեմ մաքսիմում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, մաքսիմում միլք։ Բլագուի կողմից նվերներ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մարանիկի կողմից։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Էլնորի կողմից։ Սա ձեր նվերները։ Պարզենք, թե ով է տանելու իր հետ այս գլխավոր նվերը։ Այսինքն, ուր է գնալու գլխավոր նվերը։ Գնալու է Վարդենիս, թե մնալու է Երևանում։ Յունի Նեփեկի կողմից է, այստեղ հեռախոսի համար է գրված, այս հեռախոսի համարով զանգահարում եք, հասկանում եք, որ խանութն է ձեզ ամենամոտիկը, եւ գնում եք եւ գնում եք այն ամենը, ինչ կա Յունիպեկում, իսկ դա 800-ից ավելի ապրանքանիշ է, 800-ից ավելի, եւ ձեր գործում շատ պետական բաներ են այստեղ վաճառվում։ Так, ես ունեմ իմ ուղեղում իմ հաղթողին արդեն պատկերացրել եմ, բայց կափարիչը փակում է իհարկե պարոն Արմին եւ բացում է պարոն Արմին։ Հիմա երբ որ կբացի, ես եկա համատեմ եւ կտեսնեմ մեր ճաշակները համընկնում են թե ոչ։ Դուք ինչ եք մտածում, ով է հաղթի այսօր։ Լուսինկան։ Լուսինկան։ Այո, բայց ո՞ր Լուսինկան։ Երևան Լուսինկա թե Վարդենիսը։ Բնականաբար Վարդենիսը։ Բնականաբար Վարդենիսը։ Так, Վարդենիսը ինչ ասում։ Երևանը։ Երևանը։ Քանի որ Երևանը մայրաքաղաք է։ Երևանը ուր է, որ Վարդենիսը համեղ քյուֆտան է։ Բայց կարող Վարդենիսն է Քյաբաբա քաղաք է, պատկերացրու։ Քյաբաբա։
Արքեմում։ Կամ օրինակ քյուֆտայ քաղաք։ Սուշի քաղաք է։ Գեղեցիկ քաղաք է, որտեղ որ ասֆալտ այդքան գեղեցիկ չի։ Քաղաքապետյան ինչպես է ձեր։ Ասեք, ասեք դիմենք։ Թե լավ է ասֆալտը։ Եթե դες բավարարում օքեյ։ Լավ, ես դիմում եմ Երևանի քաղաքապետին։ Իրեն բախում, ես ինչ չեմ ասում։ Մեր Դավիթ Հաշենի ասֆալտների վիճակը շատ վատ է։ Շատ։ Բանունես քաղաքապետին ասել։ Հա, ասա այնա։ Բյուզանդի փողոց ահավոր վիճակ։ Պաստոր են, Հայաստանի Հանրապետությունը մերակ Վարդենիսի ասֆալտալա, մնացած բոլոր տեղը խնդիրներ կան։ Լավ, վերադառնանք մեր խնդիրներին, այսպես ասած, 3-2-1 պետք է հետ հաշվարկ անենք եւ պարոն Արմին կբացի կափարիչը։ Տեսնենք, որ թիմն է հաղթելու։ Դավայցի։ 3-2-1 Բա-բա! Վարդենիսը, Վարդենիսը ոչ միայն փաստորեն ասֆալտն է լավ, այլ նաև խոհարարները։ Խնդրեմ, սա ձեզ։ Շնորհակալություն։ Ասեմ, որ ես էլ եմ ընտրել Կապույտ Ափսեն։ Հիմա պարոն Արմին լսենք, թե ինչու, հետո ես կասեմ, թե ինչու։ Պարզա, ուղղակի հեռու դուք առաջի անգամ եք պատրաստում, այսինքն եթե առաջի անգամ ա ու։ Չէ, իրոք պատրաստ։ Իրոք առաջի անգամ։ Այո։ Ձեզ մոտ շատ ա եղել։ Եղել է, պատահել է։ Հա։ Պատահել է, որովհետև մի թեթև այնտեղ ծավալի հարց կա։ Այսինքն դուք ստեղ քիչ եք հունձել։ Հունձել։ Ահա, չենք հունձել, սկսեմ ես կարծես իրա հունձելնա։ Ահա, իսկ հունձելիս ինչ է լինում իր հետ։ Ո՞տ հավաքում։ Ու ինքը ավելի սենս փափուկ։ Երբ ծեծում ենք, այո, նա գանում է փաստորեն այնտեղ նաև փափուկա ստացում։ Օ 2 կա եւ ավելի փափուկ եւ համեր է ստացում։ Ու մի քիչ միսա ավելի սենս բացվում է այնի հետ։ Դե ի՞նչ, շնորհավորում ենք ձեզ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Արմին, ես էլ այսօր փորձեցի համեղ ուտես։ Շատ ամուր։ Ապրեք, շնորհակեք ձեզ գործունեությունը եւ հուսանք, որ բացի Վարդենիսից կունենաք նաեւ Լուսինկա Վանաձո, Լուսինկա Գյումրի, Լուսինկա Քաջերան, Լուսինկա Մարս, Լուսինկա Յուպիտեր եւ այլն եւ այլն։ Ինչու ոչ։ Այսօր այսքանը, մի մոռացեք, որ մենք արդեն կանք Տիեզերքում եւ Լուսինկան է թվացնի Տիեզերքում։ Ցե։